Eu am active sesuri. Նախ հասկանանք, որ Ալիևի և Փաշինյանի հանդիպման ժամանակ երկու կողմերն են, երկու բանակցող կողմերը, միասին համաձայն են փուլային մոտեցումներին, որը 97 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ դրա մասին խոսում է, որից հայտնի է մեր ժամանակաշրջանում. Ու գիտեք, ամենացավալի նաև, որ Սավմեսնայա Պրաժվանյան, որը առաջ բերեց Նիկոլ Փաշինյանը, որովհետև այդ ճակերտավորի իր աշխատանքի արդյունքում է, որ ի հայտ եկավ համատեղ բնակության խնդիրը, որը նման ծրագրի իրականություն դարձնելը, դա նույն մարտական գործողությունների, այսինքն մոտ ժամանակում մարտական գործողությունների վերսկսման, լայնածավալ մարտական գործողությունների վերսկսման պատճառ կարող է հանդիսանա, որովհետև հասկանանք մենք ինչի, որտեղից սկսվեց խնդիրը Արցախյան ազատագրական պայքարի, ինչն է պատճառը. Երբ որ դա մենք հասկանում ենք, որ այս համատեղ բնակության խնդիրը իրականում անհամատեղելի է ընդհանուր մեր բոլոր գաղափարների հետ և սկզբունքների հետ։ Իսկ պատճառը ինչ էր, խորհրդային ժամանակ, երբ որ խորհրդային միությունը փլուզվեց, բոլոր պետությունները ինքնորոշվեցին և առանձնացան, նույնք է Արցախի ժողովուրդը ինքնորոշվեց և ինքը ցանկացավ առանձին ապրել, որովհետև ինքը լինելով էթնիկ հողի տերը 70 տարի շարունակ սովետական միության ժամանակաշրջանում ինքը տեսնում էր ոնց է հալածվում և մշակույթը, և իր ազգային տրոմական պատկանելության խնդիրները, ոնց են ոչնչացվում մեր եկեղեցիները, և ամեն ինչը տեսնելով Արցախի ժողովուրդը, երբ որ հնարավորություն ստեղծվեց ինքնորոշվելու և դուրս գալու, այսինքն առանձին պետություն ստեղծելու, նա բարձրաձայնեց, որից հետո ագրեսոր Ադրբեջանը դիմեց քայլերին, Բաքու, Սումգայիթ, բոլորս քաչայրին են, և դրա համար ատեղից սկսվեց մեր արդեն ազատագրական պայքարը. Հիմա ինչ է տեղի ունենում, եթե մենք նորից վերաբնակեցնում ենք իրար կողքի վերաբնակեցնելով ադրբեջանցիներին վերելով նույն Արցախի տարածքները մեր ազատագրած էթնիկ պատմական մեր տարածքները, մենք տալիս ենք բոլոր հնարավորությունները, որ յուրաքանչյուր ժամանակ կարող են նորից լայնածավալ մեծ պատերազմը սկսվի, ու այդ ձեռագրի, այդ գործողության, այդ ամեն ինչի համահեղինակը և այդ աշխատանքը, որ ճակերտավոր նորից են կրկնում, աշխատանքը, որը իրականացրեց ու կարողացավ հասնել արդեն նոր ինչ-որ բանակցական փուլերի, դա Նիկոլ Փաշինյանն է, և դա յուրաքանչյուր դիտակից մարդու համար կարծում եմ անթույլատրելի և անկարելի բան է, իսկ այդ հանդիպման ժամանակ մենք ակնհայտ տեսանք, որ երկու կողմերն էլ բանակցող կողմերը, երկու կողմերն էլ համաձայն են այդ գործընթացին։ Կար այստեղ վերադարձ հստակ էր փուլային տարբերակի վերադարձ և սա հիշեցնում էր Լևոն Տեր-Պետրոսյանին։ Օրինակի համար վերջին 1000 տարվա մեջ առաջին անգամ Հայաստանն էլ, Արցախն էլ մեր հայկական հողերը օտար դարերից ազատագրեցինք։ Միշտ եղել են օտարները, թուրքերը, մոնղոլները, և այլ հազիվ մենք դավացանք մաքրել, այդ թուրք տարից մաքրել։ Այսօր եթե վերադառնան, որը մեկ ժամ, կարող հաջորդը, կարող մի տարի հետ, 5 տարի, 10, 20, 25 տարի հետ նորից հասկամիջյան փախումներ։ Մի բան, որ ավարտել ենք, մի բան, որ իր ավարտին հասցրել ենք, թարելով Արցախում բայկար արյունատապել
քարերով հայ ժողովուրդը հալածվել է Արցախում, չարտեր են եղել, լեգալիզացիաներ են եղել։ Հազիվ այդ ամեն ինչը մեր ազատական պայքարով, գրիվով, ռազմաճակատում այդ հարցերը լուծեցինք։ Հիմա հետ վերադառնալու ո՞ն է դա։ Համուն ինչի։ Չեմ մեկ դրվեցինք, որ ես պատերազմը ավարտվի։ Նորից մեր երեխեքը պիտի գնան մեղեն, մեր տարիքն էլ ամեծացել։ Էլիկը գնան, բայց հավես չեն ապրել։ Մենք արեցինք այն, որ մեր երեխեքը էլ չգրվեն, չզոհվեն, բալերած չլինի։ Մենք վերադառնում ենք հետ երբ պրոգրես չկա այստեղ, ոչ մի առաջ դիմություն։ Երկրորդ, ձիծաղելի է, որ այդ խոսակցությունները պատմական և այլն, ով չգիտի, 88-ը տվից, 88-ը տվից, ամբողջ աշխարհը հետաքրքրվել է թե Նագորնո-Ղարաբաղ կոնֆլիկտում, արցախյան հարցով, պատմական հարցերով, ակադեմիկոսներ, Սախարովներ, պատմապաններ, վավերագրական ֆիլմեր, ամեն տեսակ ամեն ինչ խոսվել է, ասվել է Արցախի համար։ Այսինքն մեկը նախակամ, մյուսը վարչապետ, նստել են պատմական հարցեր, ոչ մեկն էլ պատմական չի։ Ինչ է նա զարձում, ուր հասավ, կամ ինչ արդյունք տվեց այդ խոսակցությունները, մրցակցությունները պատմական, ով չգիտի, որ Արցախի ցանկացած դեղ մի մետր հողը փորես, մի խաչքար դուրս գտա, գետի մեջի որևէ մեկ ժայռ շուրդած խաչքար դուրս գտա, ով չգիտի մեկը։ Այստեղ պայքար դա, այստեղ պատերազմը եղել, պատերազմը զինատատար իրանք են խնդրել 84 տվին, այստեղ դա ինքնորոշման խնդիր, այստեղ դա անկախություն։ Ու ենք են, ես չէ ասկացա, թե ինչի մասին էին խոսում։ Մի պան ակնհայտը, ետ վերադառնում ենք հետը, նորից գնանք դրվենք, նորից նոր-նոր զոհեր դանք։ Կամ այսօրվա որոշումներ կայացնողները, այնպես են իրար հետ խոսելու, Ալիևը չունի հաստատ մի բան ներկայացնելու տնելու սեղանի վրա, որպես ճիշտ, մերոնք էլ ունեին, չկարողացան ճիշտ առաջարկ տնել սեղանին։ Ալիևը չունի մի բան ճշմարտություն սեղանի վրա տնելու, բարդված գողմ է, իսկ մեր գողմը, որ ամեն ինչ ունենք, չկարողացանք ճիշտ օգտագործել։ Վերջին իմ դպավորությունը այս վերջի հանդիպումից հետո, ու մենք գնում ենք հետև, հետև գնում ենք, ուրեմն նորից արմի տաֆի, նորից պատերազմի դրդի։ Կիպրոսի հարցը ուր հասավ, Կիպրոսի հարցը մի 60 տարի եկա, 100 տարի է Կիպրոսի, 40 տարի է ես, փոքր երեխայի հիշում եմ, երբ թուրքերը ներխուժեցին Կիպրոս, միջև այսօր բանակցություններ են։ Մենք միջև վերջերս ստատուս կոն, որ բավում է, մենք դրանով, ինչպես Կիպրոսն ու Թուրքիան, հույներն ու թուրքերը իրար հետ բանակցում էին, այդպես դանում ենք այդ հարցը։ Հիմա նորից եկել են փոխանակ դեպի ավելի վաղը դանելու արցախյան հարցը, դեպի հետև ենք դանում։ Ես ինչ ասեմ, ես զինվոր մարդ եմ, պետք եղավ, պիտի գնամ գրվեմ։ Ես գերտամ գրդեմ, սա իմ պատերազմն է, մեր պատերազմն է, իմ սերունդի պատերազմն է, բայց ափսոսում եմ մեր երեխեքին, որ էլի իրենք մեր հետ մասնակից կգնեն այս ամեն ինչին։ Գիտեք, մենք պետք է հասկանանք, որ մեզ առաջի դեմ երկրի թիմը պատասխանատուն, մեզ մեր համար պետք է լինի մի մարդ, որը ով հաղթանակացի դիրքերից է կարողանում խոսել, որովհետև մենք հաղթանակաց ենք, մենք հաղթել ենք, մենք հաղթանակաց բանակ ունենք, մենք հաղթանակաց ժողովուրդ ունենք, խաղաղություն մուրալ, Էնելում հետ, Ալիևի հետ, թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, դա մեզ սազական չի։ Իսկ այս հանդիպումը նման էր կոնկրետ խաղաղություն մուրալու, խաղաղություն չեն մուրում, խաղաղությունը պարտադրում են, իսկ մենք պարտադրեցինք,
մեզ հիմա հարկավոր էր, որպիսի մեր թիմ մեկ պատասխանատուն երկրի, կարողանար այդ դիրքերից խոսել, որ մեր թիմ մեկ պատասխանատուն ասեր, եթե դու ցանկանում եք, որպիսի մենք իրականում դրական, այսինքն բանակցային միջոցով կոնֆլիկտի լուծումը կարողանանք բերել, մեզ հարկավոր է առաջի հերթին, լինելով մենք հաղթանակած կողմ, մենք ենք թելադրում ինչը հարկավոր, իսկ մեզ հարկավոր է, որպեսզի դուք կարողանաք ճանաչել Արցախի Հանրապետությունը, որ Արցախի Հանրապետությունը ճանաչվի, որպեսզի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչվի, եթե կա երկու պետություն, Ադրբեջան և Թուրքիա, ինչի՞ չի կարող լինի երկու պետություն, Հայաստան և Արցախի Հանրապետություն, այդ ով ասել, որ այդ երկրի էթնիկ տերերը, այդ հողի երկրի ղեկավարը, ոչ մի պատասխան դրան չունենա։ Մեզ, մեր երկրին, մեր պետականությանը, մեր ժողովրդին, այս առավել հիմա այս ծանը ժամանակաշրջանը, մեզ հարկավոր է, որ ղեկավարը լինի, հաղթանակած ղեկավարը, ղեկավար, որը պատասխանատվություն է կրում ու հասկանում է ինչ նշանակում հաղթանակել, հաղթել, և մենք հաղթանակած ենք, մեր դիրքերը թուլացնել չի կարելի, մենք շատ ավելի ամուր դիրքեր ունենք, որը հիմա մսկրվում է արդեն մոտ երկու տարի։ Բանակում տիրող և չաստի փուլային տարբերակի են գնում, թե։ Իրենք կոնկրետ փաստացի գնում են փուլային տարբերակի և նրանք կոնկրետ պատրաստ են այդ փուլային տարբերակի։ Նրանց տպավորությունը մենք էլ ենք գնում դրանից Նիկոլ Փաշինյանի դրան, թե։ Կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հավաքականությունը, որը հիմա ինքը վարում է, կոնկրետ գնում է փուլային տարբերակների և այդ օրը մենք պարզ փաստացի մենք տեսանք, որ երկու կողմը խոսում են փուլային տարբերակի մասին, ես նորից եմ կրկնում, դա 1997 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկած ծրագիրն էր, որը մենք շատ լավ գիտենք մեր պատմությունը ինչի բերեց և որից հետո հրաժարականի պահանջներ